Այսօրվա մեր տեսանյութում դիտեք։ Մենք գնացինք Երևան, Էլբա ռեստորան, որտեղ մի լույս մարդու ծննդյան օր էր։ Լույսի նման եք ապրում, ապրել, լույս եք տալիս բոլորին, իսկ բոլորն էլ այս ծափերը ձեզ ապացույց, որ շատ են ձեզ սիրում։ Լուսինե քույրիկի ծննդյան օրն էր եւ նա ուներ անակնկալ իր սանիկի Նարինեի ընտանիքի կողմից։ Ձեզ հարցնեմ, դուք ասեք ում կողմից կլինի։ Նրանք որոշել էին իրենց լույս քավոր կնոջը լույս պարգևել, սեր եւ լիքը առողջություն մաղթել։ Մենք դա արեցինք։ Ի սերը։ Ծանոթացանք Արսեն հանդիսավարի հետ։ Դուք եք հանդիսավարը։ Այո։ Պատիվ ունեմ, ինչ է ձեր անունը։ Արսեն։ Արսեն մեծ աղբեր, անակնկալ ունենք։ Հաջորդը մենք տեսանք Վաղինակ Անուշ աղբորը, ով իր հանդեսն էր վարում Արտաշատում։ Մենք հասել էինք Արտաշատ։ Արտաշատում փառքդ շատ իրավիճակ էր, մարդիկ ուրախ, ահագին նկարվեցինք իրար հետ, անակնկալ արեցինք Արսիկին եւ Փեսային, Նունեին եւ Խաչիկին։ Հաստատ լավ կտանք։ Անակնկալը Նունեի հորաքրոջ։ Ես քեզ ասի ում կողմից եմ եկել, չեմ ասել, չէ՞։ Արսիկ ջան, ում կողմից կլինի։ Էլմիրայի կողմից էր, ով բնակվում է Կալիֆոռնիայի Սակրամենտո քաղաքում։ Հարգանքներս ամերիկաբնակ հայեր, ովքեր մեզ դիտում են, շնորհակալություն եւ բարի դիտում բոլորիդ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողեք այս տեսանյութը եւ որ 100% բաց չթողեք, սեղմեք զանգակի կոճակը։ Բարեկամներ, մենք եկել ենք, աղավնիները նստել են մեզ են։ Հոբելյարին շնորհավորողներն են սպասում մեզ, այլ նաև կաքավները սպիտակ, աղավնիները մեր։ Կաքավնի, եկած են, կանգնած։ Արես գարաժ չի, չէ՞, գարաժի դեմը փակենք։ Նստես քյասար կգնանք Էլբա ռեստորան։ Ես, դու, ծաղիկը, տորթը։ Գնում ենք շնորհավորենք սիրված, հարգված քավոր կնոջ ծննդյան օր իր սանուհու կողմից։ Անունները ինձ համար դժվար չի, անպայման կասեմ։ Ուղղակի ես որ ամեն ինչ շատ լավ եմ հիշում, մի քիչ պետք է ուղեղի մարզանք անեմ, որ հիշեմ անունները։ Նարինեի ընտանիքի կողմից, Նարինեն շատ է սիրում իր քավոր կնոջը, Լուսինեին։ Այնպես որ Լուսինեն հիմա լույս անակնկալ է ունենալու, սպիտակ գույնի, գեղեցիկ ու մաքուր, անեղծ ու վճիտ։ Այնպես որ պատրաստվեք, գնում ենք ներսը անակնկալն անելու։ Պատրաստ են, չէ՞, բոլորը։ Հա, լայք են, բան անեն, որ եթանք, թե չէ չենք եթա։ Սպասում եմ։ Արդարության համար նկատենք, որ Էլբայում ամեն ինչը բելի է, սպիտակ։ Էլբայի սպիտակ ճագարները, նապոները, հեսա, նայ նապոներ են, նապստերակներ են, էս բան էլ կա ստե դաժե, հեսա, էսի ուրիշ գույն է, այս ուրիշ գույն է, այն երկուսը սպիտակ են։ Երկու հատ աղավնին որտե նստած էին, ընդ է, նտենց հա պայմանը, այսօր իրանք եթե ստե չնստեն, աշխատավարձ չեն ստանալու։ Դրա համար ուզում եմ թռցնեմ ես իրանց։ Խաղաղություն հայոց աշխարհին ու երկնքին։ Իսկ մենք կգնանք այս խաղաղության ներքո ուղիղ Էլբա ռեստորան, որտեղ Լուսինե քույրիկի ծննդյան օրն է։ Նշում են բոլորը։ Իսկ մենք գնում ենք բոլորի մոտ։ Գնում ենք ավելի գեղեցիկ ամեն ինչ կազմակերպենք։ Ընդ դաժե էլի աղբեր կա տորթով եկած, էլ տենանք ով է։ Բարև ձեզ։ Դուք ծննդի մասնակից եք։ Այո։ Լուսինեի։ Այո։ Որ ամյակն է։ 50-ամյակն է։ 50-ամյակ է ինչ է։ Ինքը եկել է, ինձ ասին ստեղ չէր։ Նոր է եկել։ Տեսնենք ով է հանդիսավարը Էլբայի հարսանյաց սրահում։ Ալիկ ջան, խոսում եմ քո մասին, շատ գեղեցիկ փունջ ես սարքել։ Ալիկը իսկապես մանկուց սիրում էր գույների խաղերը, դրա համար տեսեք ինչ սիրուն, իսկական քավոր կնոջ փունջ է սարքել։ Այստեղ կա համ անեղծություն, սպիտակություն ու գեղեցկություն, համ էլ հարգանք։ Բարև ձեզ։ Դուք եք հանդիսավարը։ Այո։ Պատիվ ունեմ, ինչ է ձեր անունը։ Արսեն։ Արսեն մեծ աղբեր, անակնկալ ունենք։ Ուղղակի կարող ես հայտարարել անակնկալ, ես մտնեմ խոսափողը տաս, խոսանք, ասենք, տանք, ուրախացնենք, ելնենք, գնանք Մարգարյան Ստեփան, Ստեփան Մարգարյան, Անուշ աղբեր։ Կարաս ասես Անուշ աղբեր ա եկել։ Էդ էլ է անցնելու։ Ում կողմից անակնկալ է։ Այդի ես եմ ասել։ Ես քեզ ասեմ, դու իմացի, բայց ընդ չասես։ Չէ։ Քավոր կնոջ համար են արել, Հարինե քույրիկը, հա, բայց դու չասես։ Ինքը քավոր կին է շատ սիրելի։ Հարգում են, սիրում են, սեր կա, հարգանք կա։ Ստեփան Մարգարյան, Անուշ աղբեր։ Վարդան, պահը վրա հասավ։ Ո՞վ է ինձ բարևում։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եք, ամեն ինչ կարգին է։ Այդ զալի մաքրությունն ու վրա է։ Բա իրար հետ չնկարվենք մի հատ։ Իրար հետ չնկարվենք այսենց։ Վարդան, արի նկարի մեզ։ Այդ խոսք ասեք։ Կարաս իմ հեռախոսով նկարես։ Մենք վիդեոյի մեջ ենք։ Այ, դուք Վիդեոյի մեջ ենք, վիդեո։ Մի սրտանց բան ասեք։ Վայ, ես ինչ ասասեմ, ինչ ասեմ։ Հայ ազգը թող խախանդ լինի, երջանիկ լինի, խաղաղ լինի, հա։ Այո, բոլորը առողջ են։ Всё, սաղ է լավ։ Լուսինե, Նարինե։ Ինե, Ինե, Նարինե, Լուսինե։ Երկու անուն սա։ Համ էլ Նարինե ընտանիքի կողմից է։ Քավոր կնոջը սիրելի ու հարգված։ Օխ, ողբերես, ինչ արիր, թևս ցանված, ող, ող, զանգեք, զանգեք։ Ախպեր, ուր է բա մեր Արսեն, չէ՞։ Հանդիսավարի անունը Արսեն էր, չէ՞։ Բարեկամ, մենք չենք մտնում, եթե մեր համար ես պահել։ Ապրես, բայց հարգանքներս, որ այտենց ադուշի ախպեր ես դու։ Չէ, հա, ես կբացեմ, գյուղի տղա եմ, կբացեմ, ինչ այլ է։ Դրա էլ աս ինչ է, դուռ այլ, քաշինգ բացված։ Դիզայներները ահագին աշխատանքներ են տարել, որ այստեղ գեղեցիկ լինի։ Սա պոպոկի բան է, պոպոկի ճյուղ է։ Յոդացված ծաղկաման է սա։ Խրցացու է սա։ Ախպեր, բայց մեր Արսենն էլ լավ գնաց, չեկավ։ Սիրուն հանդիսավար ունեք, հա, շատ ստիլնի էր, ինձ դուր եկավ։ Հանդիսավարը ստիլնի էր։ Օ, Արսեն բարեկամս, կանչիր, կանչիր, մեզ կանչիր։ Կանչիր գանք, թե չէ ես պոպոկի փետը կտանեմ։ Տենց որ դե պոպոկն է, աշտարակի նկելի։ Կա, ունեք։ Հա, ստեյ պոպոկի ծառերն են բերել։ Լավ, լավ, հետ էլ իմացանք։ Մի քիչ երկար մնանք, ավելի շատ բան կիմանանք։ Շնորհավորանքները մի քիչ շատ են, հերթ է, էլի։ Հերթով գնում են, շնորհավորում են, կարևորը ուրախ է անցնում։ Հա, հա, կսպասեմ, ինչ է եղել որ, ամեն ինչ կարգին է։ Իսկ այժմ այս գեղեցիկ կանացի մի գեղեցիկ անակնկալ։ Ասաց։ Դիմավորում ենք անակնկալ դրսից։ Հյուր ունենք Ստեփան Մարգարյան, ծափահարություններ։ Ուրա։ Բարև ձեզ, բարով եք հավաքվել։ Ես ուզում եմ հիմա դուք բարձր ու գեղեցիկ ծափերով շնորհավորեք մեր Լուսինե քույրիկի ծննդյան օրը։ Հա, ծափերը բարձր ինչքան կարող եք։ Ձեր ուրախությունը ծափերով, ձեր օրհնանքները ու շնորհավորանքները միայն ծափերով։ Ուր է Լուսինե քույրիկը։ Բարև ձեզ, Լուսինե քույրիկ։ Դուք հա, շատ լավ, ընտիր էլ նստել եք, շատ լավ ուժեղ հոբելյար ունեք։ Անուշիկ, հարազատ քույրիկ։ Ձեր ու հարգանք, եւ հենց դրա համար է, որ ես եկել ասել եմ այստեղ, որովհետեւ նա շատ հարգված է ամբողջ աշխարհով։ Ես աշխարհի մի հեռավոր տեղից եմ եկել հատուկ, որ շնորհավորեմ ձեր ծննդյան օրը եւ լիքը լավ մաղթանքներ բերեմ, էլի։ Ու հիմա մի հատ վառեմ, ծափեր տվեք, վառել եմ ես սալյուտները։ Լուսինե քույրիկ, քանի որ հենց ձեր անունը ինքը հուշում է, որ դուք լույս եք, սեր եք տարածում եւ հարգանք, հիմա հարգանքը ձեր հարգանքից մի փոքրիկ մաս ձեզ ենք վերադարձնում ինչ որ մարդկանց կողմից, բայց հələ չեմ ասում ում կողմից, նա ձեզ հարցնեմ, դուք ասեք ում կողմից կլինի։ Շատ հստակ, կոնկրետ նայեց ինձ ու ասաց ում կողմից է, եւ ես հաստատում եմ լուրը Նարինեի ընտանիքի կողմից, իր շատ սիրելի քավոր կնոջը։ Ու կազմեք նոր ընտանիք։ Ձեք թող կատարվեն ձեր բոլոր երազանքները։ Դուք էլ ծափեր տվեք, շնորհավորեք։ Ազատ քույրիկ, միշտ մնաս։ Մարդ ունենք ստեղ, որ կարա ծաղիկ նվիրի, Լուսինե քույրիկի նվիրի մտ գրկի, Պաչիկանի։ Մարդ կա այդպես։ Հա, ունենք։ Ինչ որ մեկը կարա ծաղիկ նվիրի, թե դու ես բարեկամ։ Գնա, գնա ծաղիկ բեր նվիրի, հենա։ Բերեմ։ Հա, բեր, Վարդան, դու էլ այն բանը բեր։ Դուք էլ ծափերը մի հատ գեղեցիկ ջիջարով։ Անուշիկ հարազատ քույրիկ, միշտ մնաս թող գրկեմ քեզ ամուր ամուր, իմ Քույրիկ, ամենակարևորը ասեմ ձեզ, դուք լույսի նման եք ապրում, ապրել, լույս եք տալիս բոլորին, իսկ բոլորն էլ այս ծափերը ձեզ ապացույց, որ շատ են ձեզ սիրում ու դուք իրաց համար շատ կարևոր եք։ Դրա համար եկել եմ, որ շնորհավորեն ձեզ ծննդյան օրը։ Երջանի, թող գրկեմ։ Շնորհակալ եմ ծափերի համար, իսկ մենք հեռանում ենք մեծ ախպեր Արսեն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հասցրեցիր ինչը հանձնես արանքով։ Ահա, ընկերներ, անունները մարդկանց կյանքում շատ բան են որոշում։ Լուսինե քույրիկը հենց լույսի նման էր։ Լույս էր տեղով եւ ստացավ իր լույսի մի կտորը, իր բաժինը, որը ամբողջ կյանքում նա տալիս է ու դեռ կտա, սիրում է բոլորին եւ այդ սերը փոխադարձ է, ինչպես Նարինե քույրիկի եւ իր ընտանիքի սերը։ ԱՄՆ-ից, Ամերիկայից, Ամերիկայից եկավ հասավ Էլբա ռեստորան։ Հարկ եմ համարում նշել, որ մենք հենց հիմա փառքդ շատ գնում ենք Արտաշատ։ Արտաշատում զույգեր են միավորվում, այնտեղ նույնպես ունենք մեր բաժինը, շատ սիրելի հարսիկին, հորաքրոջ ընտանիքից։ Գնացինք Արտաշատ, փառքդ շատ Արտաշատ, սպասիր մեզ եւ մենք կգանք։ Շատ, շատ։ Փշատ։ Խեղդող։ Բարեկամներ, ճերմակի մեջ պսպղում է Արտաշատը։ Մենք հասնում ենք Արտաշատ, որտեղ ես ուզում եմ ասել փառքդ շատ։ Արտաշատցիներ, հարգածներս, մենք եկել ենք ձեր շատ սիրելի Արարատ ռեստորան։ Այստեղ ունենք հրաշք մի առիթ։ Խաչիկի եւ Նունեի ամուսնության օրն է այսօր, հարսանեկան արարողությունն է ընթանում Արարատի հարսանեկան սրահում։ Եվ այնտեղ ունենք մի հարգելի բացակա, ով բնակվում է Կալիֆոռնիայի Սակրամենտո քաղաքում։ Անունն էլ նրա Էլմիրա, Էլմիրա հորաքույր, մեր Նունեի հարսիկի հորաքույրն է, ով պարզ է, որ չէր կարող Սակրամենտոյից հասնել Արտաշատ, որովհետև շատ են իրարից հեռու։ Շատ այստեղ շատ է, որովհետև Արտաշատում ենք։ Բարեկամներ, հիմա մենք գնալու ենք հորաքրոջ անակնկալը, հասցնենք հարսիկին, շնորհավորենք, օրհնանքները տեղ հասցնենք եւ իհարկե, եթե չեմ սխալվում, այնտեղ ինչ-որ ոնց որ հարսիկի ծննդյան օրն էլ է, գիտես, Վարդան, ոնց որ։ Դա վստահ չեմ ասում, բայց հարկ եմ համարում ճշտումները անելը, զանգենք Սահակ աղբորը, ով որ պետք է մեզ դիմավորի այստեղ ու ասի ինչ անենք, երբ ոնց անենք, էլի։ Չէ՞ որ հորաքույրը Սակրամենտոյից սրտի ցանկություն է հայտնել, որ մենք գանք ու ուրախացնենք այստեղ գտնվող բոլոր մեր բարի բարեկամներին։ BMW-ն է փակել մեր ճանապարհը։ Բա ոնց անենք։ Վերցրել ես։ Բա ծաղիկը ես վերցեմ։ Հա, ես վերցեմ։ Բա ախպերս կոնյակը ես վերցեմ։ Արա ինչ էլ հավես ունեք։ Արա, ես մեր ախպերն էլ եկավ էլի։ Հարգանքներս։ Հարգանքներս հարգել ես։ Двойной հարգանքներս։ Тройной։ Քառակի հարգանքներս։ Четырной ախպեր։ Մի կես ժամ հանդես։ Հանդիսավար։ Չէ։ Փեսա։ Փեսանա։ Փեսանա։ Ուր է ախպեր։ Ուր է քո ծաղիկը։ Որտեղ է քո ծաղիկը։ Ես քո համար ծաղիկ եմ բերել, որ նվիրես։ Ամեն ինչ իդեալական է ուրեմն։ Լավ, այտենց էլ պատի լեր։ Քո հարցը դուս է չի։ Հաստե է։ Ոնց դե։ Բա ախպեր դու ասում էիր, ես չէի լսում։ Ասում էիր, ախպեր։ Արի ախպեր, հարցը դուրս նայես եկել կտենա։ Կտենա, ինչ կտենա, ծաղիկները վերցը եկել են 25 վարդերը, չէ, 29։ Այս ես դրել էի, եկև Հովոն որոշեց, որ գա ասես նստի։ Ու նստավ, ջան։ Ախպեր ջան։ Ախպեր գործ ա։ Եկել եմ գործ անեմ, ախպեր։ Վարդան, գրպան ունես, պահիր, ատամ ունես, գլուխդ քորիր։ Իսկ այն անասունի ատամները։ Ոնց ես, ոնց ես, լավ ես, ախպերս։ Շատ լավ ես կարում դու այս առիթը։ Արա ձեզ։ իմ սրտում։ Շոուի գեղեցիկ աղջիկների, ովքեր կարող են և լսեն այս գեղեցիկ պարը։ Թող մարեն լույսերը և հնչի գեղեցիկ երաժշտությունը։ Գնացեք։ Անհամբեր անուրջներում ակնթարթ չենք բաժանվում, մութ օրերը իմ քո լույսով է լցվում, ու կմնամ կանգուն ճամփիս եկած փոթորիկներում։ Թե կողքիս լինես, անունովդ սերը իմ ավերժացնես։ Քանի, քանի անքուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով։ Քանի, քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով։ Քանի, քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով։ Բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է, անսահման ավեր սիրով։ Վախենում եմ սայթաքել, քեզ հոգիս է փաթաթվել, իր ամուր գրկից չի ուզում բաց թողնել։ Քո աչքերն են ինձ հաղթել, ես գերիդ եմ մնացել։ Այսօր ու ընդմիշտ սիրտս քեզ է ընտրել, ու կմնամ կանգուն ճամփիս եկած փոթորիկներում։ Թե կողքիս լինես, անունովդ սերը իմ հավերժացնես։ Քանի, քանի անքուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով։ Քանի, քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով։ Քանի, քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով։ Բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է, անսահման ավեր սիրով։ Քանի, քանի անքուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով։ Քանի, քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով։ Քանի, քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով։ Բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է, անսահման ու հավերժ սիրով։ Դու հիմա իմ տունն ես, իմ տաքուկ անկյուն ես, ու ոչ ոք չունի քո աչքերից, արևից պայծառ եմ, քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց քեզնից։ Մանա, ախպեր, в общем, աղավնիները բռնին ծախին վրես, ախպեր, այդ խոր վիրապում։ Է, արի, ուր ես էդում նորատուսցի, արի լը։ Դու էլ ես նորատուսից։ Բա եկեք հələ։ Այ ախպեր, եկեք երևում ենք հələ։ Ուրեմն ստե հավաքվել են Հայաստանի անուշ ախպերները, այդ փոքր սաստավն է, էլի, հələ պետք է մեծանան։ Ունենք կարատեիստ, ունենք ֆուտբոլիստներ, ունենք վիրաբույժ, հեսա վիրաբույժը։ Վիրաբույժ ունենք, ունենք բլոգեր։ Ախպեր, էջ ունես հիմա։ Ինչ է։ Հələ չես բացել։ YouTube-ը ասել է, պետք է 13 տարեկանդ մեծանաս։ Ունենք էլի կարատեիստ, ունենք երկու հոգի նորատուս։ Հոգեբույժ է, վիրաբույժ։ Նորատուսը նկարի, նորատ թաթիկով արեք։ Բարեկամներ, միշտ մենք կմտնենք պատվերի տեղը, տղերքով նստած, գցում բռնում։ Բա դու ինչ էր ուզում դառնայի։ Հələ որ ոչինչ։ Ախպեր, հեչ ոչ մեկը չի ուզում City-ում կասիր ըլի։ Չէ՞։ Լավ։ Բան պետք չի։ Ոնց պետք չի։ Պետք չի։ Հոգևոր երաժշտություն։ Ախպեր, իմ երաժշտություն, իմ ձայնը արդեն երաժշտություն է։ Ահա դուք եք Ջան։ Տեսական ունես անակնկալ անում։ Արսիկին, Արսիկին, բարև ձեզ։ Բարև, բարեկամ, ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ոնց որ հայտարարում են, հա։ Չէ, դու չես էդա, պետք չի, քեզի պետք է դա։ Հայտարարում են, ախպեր։ Մենք քո իջին հետևում ենք։ Ես շնորհակալ եմ, զգացված եմ, ապրեք։ Վարտան, հա, նկարվում ենք։ Հա, նկարել։ Դե նորմալ նկար։ Էս չեք նվագում էլ, всё։ Վեդի բենդը, Վեդի բենդը, Վեդի բենդը։ Էդ ես եմ, հա։ Դու ձայնը ջերմանում եմ ես հենց։ Պետք է խոստովանեմ, որ DJ-ը լավ պարելու երգադեր է, բայց չեմ եկել պարելու, եկել եմ որ ծափեր տաք բարձր։ Սերն է իսկական, ես Որ անկեղծ կլինեմ, չեմ ուզում բաժանեմ Հարսիկ փեսայի կողմ, բայց պետքա դա անեմ ես։ Եկեք թող Հարսի կողմը ծափեր տա, Հարսի կողմը։ Իրացել է սրտիս, հոգուս, կյանքիս, մտքիս, իմ սեր։ Լավ, դե եկեք լսենք փեսայի կողմը։ Հզորություն։ Իմ սեր, արևները քեզնից իրեն։ Շատ բարձր է, իսկ մենք դա կշարունակենք այստեղ հրավիրելով մեր Հարսիկին, փեսային, թագավորին, թագուհուն, ծափերն էլ անպակաս։ Ծափեր տվեք, թող գան այստեղ հենց, այս սիրուն տեղը։ Մենք եկել ենք հեռու տեղից, եկել ենք մի շատ կարևոր մարդու խնդրանքով, ով այս պահին այստեղ չի կարողացել ներկա գտնվի հարգելի պատճառով, բայց թե այդ մարդը ում կողմից է, հարսի թե փեսայի, հարց է, ու չեմ էլ ասելու հələ որ։ Սպասում ենք մինչ փեսան ու հարսիկը գեղեցիկ մոտենան, ծափերը բարձր թող գան։ Միշտ արթուն, տիրացել է սրտիս, հոգուս, Լինելով երևի թե միակ մարդը աշխարհում, որ միշտ ծաղիկը տանում ու տալիս եմ փեսաներին, կանեմ նույնը, նույնը, տալիս եմ, վերցրու, խաչիկ ախպեր, ու շատ քնքշորեն նրբությամբ նվիրի հարսիկին մի հատ էլ պաչիկ արա, ծափերը հաստատ լավ կտան։ Քո գրկում խավարն իսկույն սիրո լույս է դառնում, քո սիրո Կրակոտ էր պաչիկը, այո։ Ինձ տալիս ես նոր թևեր, սավառնում եմ դեպի վեր ու քեզ Լինեք Աստծո օրհնությամբ, և ես ձեզ բերել եմ օրհնություններ հեռավոր տեղերից։ Ես քեզ ասի ում կողմից եմ եկել, չեմ ասել, չէ՞։ Ասա չէ։ Բարձր ասա չէ։ Լավ, Խաչիկը ասում է չէ։ Հետևաբար Խաչիկի թույլտվությամբ գնում եմ մեր Հարսիկի մոտ։ Հարսիկ ջան, ում կողմից կլինի։ Ինչպես թե չգիտես, լավ, ես մի քիչ ուշ եմ, անակնկալը իրականում հենց քո կողմից է, քո բարեկամների, ովքեր հեռու են, հեռու, շատ հեռու, չեն կարողացել գալ, հարգելի պատճառով, հաստատ կներես, որ չեն եկել, մենք եկել ենք նրանց ներկան ստանանք, ով կլինի։ Տես, հուշեցի ահագին, ասի, չէ, հեռու, բարեկամ։ Աստղիկ կամ Զարուհին։ Օ, ոչ, անակնկալը Կալիֆոռնիայի Իրացել է սրտիս, հոգուս, կյանքիս, մտքիս, իմ սեր։ Հորաքրոջ, Էլմիրա հորաքրոջ, ընտանիքի կողմից։ Այս պահը պետք է հարսիկի կողմը ծափ տար, բայց փեսայի կողմն էլ է ծափեր տալի, և ես առիթից օգտվելով ուզում եմ ասեմ, որ Կալիֆոռնիայի Սակրամենտո քաղաքից շատ ուրախ եմ, որ հենց ձեր հետ են խնամիական կապ հաստատել։ Օրհնված լինի ձեր ընտանիքը, և ես այդ առիթով տալիս եմ ձեզ ևս մեկ նվեր, բացիր, Խաչիկ, բացիր, տեսել է, ինչ նվեր ենք բերել, շատ լավ նվեր է, խորհրդանշական նվեր է։ Ու քանի որ ես նկատեցի, դու չես սիրում խոսալ, էլի հարսիկին մի հատ հարց կտամ, հələ պտտիր, պտտիր, պտտիր։ Ահա, մի տես ինչ է։ Ձեր նկարն է, ձեր սիրով լցված նկարը, որը միշտ պետք է ուղեկցի ձեզ, և այս կոնյակը կբացեք առաջնեկի ծնվելուց։ Անհամբեր անուրջներու, ակնթարթ։ Բայց առաջնիկից հետո էլ քանիսը կլինեն, հարցս տալիս եմ հարսիկին, քանի բալիկ կծնվի ձեր օջախում։ Ասա 5, ասա 5։ 5 երեխա, այո, հարսիկը հայացքով հասկացրեց, էլի։ Օրհնված լինի օջախը, եւս մեկ սուրբ օջախ ստեղծվեց հայոց աշխարհում, ծաղկենք բոլորս Աստծո օրհնությամբ, լավ օր բոլորիդ, մի հատ էլ ծափեր տվեք, ես գնամ։ Ճնշման ներքո ծափերին։ Վաղինակ բարեկամս, շնորհակալ եմ ինձ ներս թողելու համար։ Ձեզ շնորհակալություն ներկա լինելու համար։ Եվ կասեմ Վեդի բենդ, նվագեք թող պարեն ժողովուրդը, թե չէ, ինձ թվում է քեզ կծեծեն վերջում մեր բարեկամները, չեն պարում քեֆ անողները։ Դե, ելեք պարեք, լավ։ Բզբզած գնաց, զգացի ժողովուրդ։ Լավ, ես մեր ուժեղ մեթոդ ունեմ, որ Ես դեռ աղբեր։ Ջան, աղբերս։ Աղբեր ինձ չծեծեք։ Հա, արի։ Խմած արփած չենք, հա։ Այ աղբեր ինչ կապ ունի։ Հե։ Ինչ արժի այդ անակնկալը այս տարածքում։ Այս տարածքում այդ անակնկալը տորտ ծաղիկ է ներառյալ։ Կամ եթե հարսանիք է տորտ կոնյակ։ Չէ, ծաղիկ կոնյակ։ Հա։ Ընտիր է, էլի։ Աղբեր շատ հարմար է։ 1000 բարին։ Լավ, լավ, բարեկամ։ 077։ Ես իրան դες Հա, 061։ 2 2 2։ Ջան։ Նկարվում ենք, արի։ Բան նոր փախնում էր, ասում էր չենք նկարվում, բան։ Էդ տեսար ինչքան պատվիշիկ ունեմ, մեկար, հա, դե արի, լավ։ Այ դու շուստերի։ Աղբեր, հա, 62000, աղբեր։ 62000։ Աղբեր, այսօր մեր աղբերը 20000 փող է աշխատել։ Ես գովաբանում եմ, ընդ զապչաստի խանութում եկել նհոյից գործը։ Մեկ է Porsche, աղբեր, հա։ Էդ համ ապե դռները բաց է, կաղա թալլան են էլի աղբեր, ինչ իմանաս։ Հելա դե լավ մնացեք, ձեզ բարձր տրամադրություն, աղբորը լայք այս վիդեոն լայք եք, որ ուժեղ էլի։ Հա, չէ, աղբեր։ Այդ վիդեո չէր անում, ֆոտո էր անում։ Լայք եք, անում ի՞նչ է։ Նարեկ։ Հա, լայք եք Նարեկի վիդեոն։ Ես էլ եմ Նարեկ։ Նարեկը, հա, դավայ, միացրեք։ Բարեկամներ, լայք եք Նարեկի վիդեոն, լայք եք Նարեկի վիդեոն։ Ոչինչ, աղբեր։ Դե քեզ էլ այսպես թող լայք են, այսօր ազապ աղբերը դանակավոր ինքն է ելե, լավ փող ա տվել քավորը, գոհ ես, չէ։ Այդ ես միշտ գոհ կլես կյանքից, հելանք։ Գնացինք, իսկ դուք լայք եք, բաժանորդագրվեք, եթերում ուրախ արտաշատցիներն էին, ուրախ եղեք Նազորցու հետ միասին, հույս ունենանք մեր մեքենան չեն թալանել, որովհետև դռները բաց էր, իմ արև, հələ նայ, բաց է, տես։ Բաժանորդագրվում ենք։ Ցուրտ էր, Վարդան, ցուրտ էր։ Դե ցուրտ է էլի։ Զգացիր, բարեկամ։ Ցուրտ է, շատ է ցուրտը Արտաշատում։ Լավ էլի։ Քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով, բայց քանի դեռ ես ապրում եմ քեզ Կրակոտ էր պաչիկը, այո։ Անսահման ու հավեր, սիրո